Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, գիտեք, երեք Խևոնդյանց տոններ և վաղներ նշվելու է Վարդանանց և 1036 Խաջերի տոնը։ Լուսահոգի վեապար հայրապետը, երբ որ խոսում էր այս տոնի մասին, ասում էր մի քանի բացառիկ բաներ կա մեր ազգի համար, որից մեկ է Վարդանանց պատերազմն է, ինչու համար, որովհետև աշխարի մեջ շատ պատերազմներ, որ նայում ենք պատմությունը, կարդում ենք մի բանի համար, տարածք գրավելու, հողեր գրավելու, չգիտեմ այս ազգին ճնշելու եւ այլն, բայց Վարդանանց պատերազմը իր յուրահատուկությամբ հետեւյալն էր, որովհետև հավատքի դեմ մղվող պատերազմ էր։ Այսինքն թշնամին մի տեղ էինք հասել, որ թշնամին մեր առաջ դրել էր, որ հավատքը պետքա փոխվի մեր, մենք պետքա մեր հավատքը փոխենք, բայց տեսնում ենք հակառակ սրան շատ հոգևորականներ Վարդան Մամիկոնյանի հետ միասին, Քաջերի հետ միասին, գիտենք ճակատամարտը, չէ, կանգնեցին, դեմ կանգնեցին և բոլորը ննջեցին ի Քրիստոս, իրանց կյանքը դրեցին։ Կան մարդիկ, որ ասում են, բայց Վարդան Մամիկոնյանը ուրացավ Աստծուն և այլն բան, բայց շատ կարևոր է նայենք հետագան, ոնց որ մեր սիրելի Պետրոս առաքյալն էր, Հիսուսը կանգնեց, ասեց, Պետրոս, աքաղաղը չկանչած, դու 3 անգամ ինձ կուրանաս։ Բայց տեսնում ենք Պետրոս այդ ուրացումից հետո ոնց դառնապես լացեց, և տեսնում ենք այդ, որ շատերը մատը կպցնում են, սենց շատ մատնանշում են, ուրացող, Երանի մենք կարանանք այդ Պետրոսի նման ապրողներ լինենք, այդ ովքերը տենց միշտ մատնանշում են, արդարացնելով իբր իրանց կեցվածք, իրանց դիրքը, գիտեք, ինքը ոչ մի անգամ չի ուրացել։ Կեթան երկինք նոր կտեսնենք, քանի անգամներ ենք մենք ուրացել մեր տիրոջը, ու Աստված ողորմություն է մեզանում, և տեսնում ենք, որ մարդը, Վարդան Մամիկոնյանը, և ոնց որ առաքյալը լացեց, զղջաց, վերականգնվեց Աստծո այս շնորի մեջ, և իր կյանքը դրեցին բոլոր առաքյալները, գործնական շտկեցին։ Եվ նույն էլ Վարդան Մամիկոնյանը ինչ արեց, ասեց, կյանքը դրեց իր այդ հավատքի համար, որ մարդը թանկ ինչ ունի այս կյանքում, և որպես ապացույց, որ այո, ես սխալ եմ արել, բայց ես գործնական իմ կյանքը շտկում եմ, փոխում եմ, մարդը իր կյանքը դրեց այդ ճակատամարտի մեջ, և շատերը ասում են, բա պարտվեցին, բա բոլորը զոհվեցին, ոնց հաղթեցինք մենք, հենց հաղթանակը սա է, որ մենք եկել հասել ենք 2019 թվական, և մեր քրիստոնեությունը մնաց մեր համար վեհագույն մի բան։ Ինչու? Որովհետև այո, թվացյալ, նյութական պարտություն էր դա, ֆիզիկական մարմինների կորուստ էր, բայց այն հոգին, Աստծո հոգին, որ ներգործեց և մեր ազգը մնաց դարձյալ այդ հավատի մեջ, սա այդ պատերազմի արդյունքն էր, սիրելիներ։ Վարդան Մամիկոնյանի մասին, 1036 Քաջերի մասին դեռ վաղը կլսենք, եկեղեցում էլ պատարագի ժամանակ, մենք գիտենք, ամեն տարի մենք տոնում ենք այս սրբերի տոնը, թող իրենց բարեխոսությունը այսօր լինի մեր վրա, մեր ազգի վրա, մեր եկեղեցու վրա, որ մենք էլ հավատքի համար, որ ամեն ժամանակ այս պատերազմը մղվում է, ոնց որ առաքյալը ասում է, մենք այս բարի պատերազմը պետքա հաղթողներ լինենք, որովհետև մեր Տերու Փրկիչն էլ է հաղթել։ Պատերազմը ուրեմն միշտ կա, սիրելիներ, և մենք էլ Աստծո զորությամբ և օգնականությամբ այնպես ապրենք, որ մեր մեջ էլ այս պատերազմը հաղթող լինենք։ Ամեն։ Կարդալու ենք այսօր Պողոս առաքյալի նամակ ուղված Տիտոսին առաջի գլուխ առաջի համարից։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Պողոսը, Աստծու ծառան և Հիսուս Քրիստոսի առաքյալը, կոչված Աստծո ընտրյալներին բերելու հավատի և ճշմարտության գիտության, որ Աստված պաշտությամբ է և հավիտենական կյանքի հույսով։ Այդ կյանքը խոստացավ, անսուտ են Աստված հավիտենական ժամանակներից առաջ, բայց իր խոսքը հայտնեց իր ժամանակին քարոզության միջոցով, որն ինձ վստահվեց մեր Փրկիչ Աստծո հրամանով,
Տիտոսին, ընդհանուր հավատի մեջ իմ սիրելի որդուն, շնոր և խաղաղություն Հայր Աստծուց և մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսից։ Հենց սրա համար քեզ թողեցի Կրետեում, որպեսի պակաս բաները շտկես և յուրաքանչյուր քաղաքում երեցներ կարգես, ինչպես որ պատվիրեցի քեզ։ Թեկնածուն պետք է լինի անբասիր, մեկ կնոջ ամուսին, ունենա հավատացյալ որդիներ, ովքեր անառակության մեջ անբաստանված կամ անհնազանդ չլինեն, որովհետև եպիսկոպոսը որպես Աստծո տնտես պետք է լինի անբասիր, ոչ հանդուգն, ոչ բարկացող, ոչ անարգող, ոչ կռվազան, ոչ դրամաշորտ, այլ հյուրասեր, բարեսեր, խոհեմ, արդար, մաքուր, ժուշկալ, ամուր կապված, իր սովորած վստահելի վարդապետությանը, որպեսի կարողանա առողջ վարդապետությամբ հորդորել և կշտամբել հակառակորդներին, քանի որ բազմաթիվ անհնազանդներ, դատարկախոսներ, խաբեբաներ կան մանավանդ հրեությունից դարձի եկածների մեջ, որոնց բերանը պետք է փակել, նրանք ամբողջ տներն են քանդում և շահամոլությունից մղված ուսուցանում են այնպիսի բաներ, որ պետք չէ ուսուցանել։ Նրանցից մեկը հենց նրանց մի մարգարե ասել է. «Կրետացիները մշտական ստախոսներ են, չար գազաններ, դատարկապորտներ, և ճիշտ է այս վկայությունը»։ Դրա համար նրանց խստագույնս կշտամբիր, որպեսի առողջ լինեն հավատի մեջ և ուշադրություն չդարձնեն հրեական առասպելներին և ճշմարտությունից շեղված մարդկանց պատվերներին։ Ամեն ինչ մաքուր է մաքուրների համար, բայց պիղծերի ու անհավատների համար ոչինչ մաքուր չէ։ Նրանց միտքն ու խիղճը պղծված են։ Հայտարարում են, թե ճանաչում են Աստծուն, բայց իրենց գործերով ուրանում են նրան, որովհետև պիղծ են, անհնազանդ և որևէ բարի գործի անպիտան։ Ամեն։ տեսնում ենք, որ Պողոս առաքյալ այս ուղերձը գրում է Տիտոսին, Տիտոսը հույն էր ծագումով և այդ ժամանակ դարձի եկած մեկն էր Պողոս առաքյալի քարոզներով։ Եվ Պողոս առաքյալը գրելով այս խոսքերը շեշտում է, որ ընդհանուր հավատի մեջ ասում է իմ սիրելի որդուն, այնքան էր սիրում էս Տիտոսին, ոնց որ Տիմոթեոսին էր սիրում, որովհետև հավատքի կյանքի մեջ տեսնում էր առողջ ընթացք և դարձել էր Պողոս առաքյալի սիրելի որդին։ Եվ այս Տիտոսը հետաքրքիր մի հատկանիշ ուներ, որ Պողոս առաքյալը նկատել էր իր մոտ, ուղարկում էր հատուկ այդ տեղեր, որտեղ եղել է առաքյալը հիմնել էր եկեղեցիներ, ուղարկում էր այդտեղ, որ Տիտոսը կարողանա կարգի դնել տարբեր իրավիճակներում առաջացած այս հարցերը։ Եվ 5-րդ համարի մեջ հետաքրքիր բան է ասում, ասում է, հենց այս բանի պատճառով թողեցի քեզ Կրետեում, որպեսի պակաս բաները շտկես և յուրաքանչյուր քաղաքներում երեցներ կարգես, ինչպես որ ես քեզ պատվիրեցի։ Պողոս առաքյալը ինքը իրանից չէր խոսում, վերևում մենք կարդացինք, ասում է, որ ինձ վստահվեց մեր Փրկիչ Աստծո հրամանով, ուրեմն Աստծո խոսքը Քրիստոսը անձամբ հայտնվել էր և իրան ասել էր, որ ինքը ինչ պետք է անի։ Եվ այս առաքյալը նույն ձևի Տիտոսին է հրահանգ տալիս, որ ինքը ինչպես պետք է վարվի եկեղեցու մեջ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մի քանի խոսքով ես կուզենամ նորից խոսենք եկեղեցու մասին։ Այսօրվա մեր հասարակության մեջ մենք տեսնում ենք, որ առաքելական ժամանակվանից սկսած եկեղեցին տարբեր դժվարություններով էր անցնում, ֆիզիկական նեղություններ, կշտամբանքներ և այլն, և այդ ֆիզիկական դժվարություններից առավել թունավոր վարդապետություններ էր մտնում եկեղեցու մեջ։ Հայտնվել էին մարդիկ, որոնք առաքյալների սովորացրած վարդապետությունը չէին տարածում, և սկսվում էր եկեղեցու մեջ խառնի ճաղանչ, իրար անցում և տարբեր տեսակի ընդվզումներ։ Մենք տեսնում ենք, որ այս ժամանակվանից սկսած միշտ այս բաները եղել է։
Այսօր ուզում եմ մի փոքր անդրադարձ անենք, որ մեր համար էլ հստակություն լինի, թե եկեղեցի ասելով մենք ինչ պետք է հասկանանք, կամ որն այդ եկեղեցին սիրելին էր։ Այսօր շատ-շատ քրիստոնյաներ, չհասկանալով, չընկալելով, թե որն է եկեղեցին և եկեղեցի ասելով մենք ինչ պետք է հասկանանք սիրելին էր, շատ խնդիրներ, դժվարություններ, անհասկացողություններ գալիս է հենց այս բանից։ Մեր լուսաօքի Էդվարդ եղբայրը, երբ որ մի օր սերտողություն էինք անում, ինքը հետաքրքիր մի խոսք ասեց։ Ասեց, երբ որ մարդկանց հետ դուք խոսում եք, հարաբերվում եք, երբ որ մենք մի բառ ենք ասում, մենք ոնց որ այդ բառը հասկանում ենք, շատ հաճախ դիմացինը կարա այդ բառը այդպես չհասկանա։ Եվ ասեց, շատ կարևոր է շփվելու, խոսելու ընթացքում դուք ճշտեք եզրերը, եզրեր ճշտել, այսինքն ես եկեղեցի ասելով սա եմ հասկանում, դու էլ ես դա հասկանում, ես ձևով ես դու հասկանում։ Եվ մեր հայ առաքելական եկեղեցին, որ այսքան ժամանակ Քրիստոսի անխարդախ վարդապետությունը, դավանանքը մեր մայր եկեղեցին բերել հասցրել է մեզ, շատ կարևոր է, որ մենք եկեղեցու ընկալման մեջ հասկանանք այս բանը, սիրելիներ, և Աստծո խոսքը եկեղեցու ծիրի մեջ կարողանանք մեկնել և բացատրել։ Ուրեմն նախ եկեղեցի ասելով մարդիկ հասկանում են այն քարե շինությունը, հա, որ գոյություն ունի, հա, որտեղ մենք գնում ենք աղոթելու, որ դա մեր աղոթքի տունն է։ Բայց միևնույն ժամանակ եկեղեցի ասելով մենք հասկանում ենք, ոնց որ Տիրոջ խոսքն է ասում, բոլոր հավատացյալների համախումբը, ժողովը։ Մենք Քրիստոսի կենդանի եկեղեցին ենք, և եկեղեցին կազմված է երկու մասից, սիրելիներ, հաղթանակած եկեղեցին և մարտնչող եկեղեցին։ Հաղթանակած եկեղեցին դա այն քրիստոնյաներն են, ովքեր այս երկրի վրա բարի պատերազմը պատերազմեցին, Քրիստոսով հաղթողներ եղան և ի Քրիստոսն ընջել են, այսօր երկնքում են, և մենք էլ, որ դեռ այս երկրի վրա ենք, չէ, Աստծուն հավատացողներս, մենք համարվում ենք Քրիստոսի զինվորյալ կամ մարտնչող եկեղեցին, սիրելիներ։ Ուրեմն շատ կարևոր է այս բանը, որ մենք ընկալենք, հասկանանք, և Քրիստոսը եկեղեցին իր արյունով գնեց, և Քրիստոսի եկեղեցին որպես Քրիստոսի մարմին միշտ հիշենք, սուրբ է, անարատ է, իր արյունով գնված է, և Աստված իր զավակներին, ճշմարիտ զավակներին ճանաչում է, սիրելիներ։ Միևնույն ժամանակ որպես մարդկանց համախմբություն, որպես տեսանելի, հա, հասարակական կառույց, այսպես ասած, երբեմն թերություններ, խնդիրներ, բաներ կա։ Ուրեմն տեսնում ենք այս հավաքույտների մեջ էլ, երբ որ Պողոս առաքյալը Տիտոսին ուղարկում այդտեղ, ինչ է ասում, ասում է, ես հատուկ եմ քեզ թողել այդտեղ, որպեսի պակաս բաները շտկես, յուրաքանչյուր քաղաքներում երեցներ կարգես։ Ուրեմն տեսնում ենք, որ այդ ժողովների մեջ, համախմբության մեջ կիսատ-պռատ բաներ միշտ կարան լինեն, սիրելիներ։ Բայց սա չի նշանակում, որ Քրիստոսի մարմինը սուրբ չի։ Քրիստոսի մարմինը սուրբ է, մենք սա միշտ հիշենք, անարատ է, դժողքի դռները չեն կարողանալու Քրիստոսի եկեղեցին խորտակեն ու կործանեն, որովհետև Աստված այդ եկեղեցին ամուր ժայռի վրա է դրել, Հիսուս Քրիստոս վեմի վրա է հաստատել իր եկեղեցին։ Եվ մենք էլ այսօր Տիրոջ շնորով, որպես Քրիստոսի մարմնի անդամներ, չէ, ամեն մեկիս դերը շատ կարևոր է Քրիստոսի մարմնի մեջ ճշմարտապես ապրելու և ընթանալու։ Ուրեմն տեսնում ենք, որ տարբեր տեսակի հարցեր կան, և այսօր շատ-շատ մարդիկ, չհասկանալով այս կարևոր փաստը, երբեմն տեսնում ենք մեղադրանքներ, «Էս ինչ քահանան վատն է, էս ինչ մարդը վատն է, էս ինչը նենց է»։ Երբ որ ես մեկին մեղադրում եմ ինչ-որ բանի մեջ, սա ինձ չի ապահովագրում, որ ես այնքան մաքուր եմ, որ տեսեք, այս մարդը մեղավոր է, բայց ես մաքուր եմ։ Այն նույն հաջողությամբ, եթե եկեղեցու մեջ չնայենք, նայենք որպես քաղաքացիներ հասարակության մեջ, այն մարդիկ կան հասարակության մեջ վատ արարքներ են անում, սա չի նշանակում ամբողջ հասարակությունը վատն է։ Եվ նույն էլ եկեղեցու մեջ, եթե մենք ինչ-որ հարցեր ենք տեսնում, խնդիրներ ենք տեսնում, հա, մենք որպես եկեղեցու զավակներ, մեր դերը որն է նախ և առաջ, որ մենք աղոթք անենք,
աղոթք անենք եւ կարողանանք մենք այս իրավիճակների մեջ ճիշտ քայլել, որպեսզի Աստծո օրհնությունը վայելենք, սիրելիներ։ Տեսնում ենք Պողոս առաքյալը Տիտոսին հետաքրքիր բան է ասում։ Ասում է, պետքա դու եկեղեցու մեջ այդ ժամանակ տարբեր քաղաքների մեջ երեցներ կարգես։ Եկեղեցին անգլուխ չի, սիրելիներ։ Մեր եկեղեցու գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Մենք սա միշտ հիշենք, մեր գլուխը, ասում է տղամարդու գլուխը, Հիսուսն է, չէ՞։ Շատ կարևոր է այս բանը, որ մենք ընկալենք, որովհետև շատերը մտածում են, Աստված ինչ անում է, ուղակի անկազմակերպ։ Կարգ ու կանոն գոյություն ունի Քրիստոսի եկեղեցու մեջ, եւ մարմնի ամեն անդամ պետք է իր դերը, նշանակությունը, ֆունկցիան ճիշտ հասկանա, որպեսի մեր հաղորդակցությունը ճշմարիտ լինի, սիրելիներ, որպեսի խնդիրներ, դժվարություններ չառաջանա։ Մեր համար սա շատ կարևոր փաստ է։ Ուրեմն տեսնում ենք, որ առաքյալը ասում է, թող երեցներ կարգվեն։ Ինչի համար? Որպեսի ղեկավարվի, որպեսի ամեն մարդ ինչ ուզի չանի իր համար, այլ կարողանա հսկողությամբ այս ամեն բանը, այս ամեն իրավիճակները հարթվի։ Մենք տեսնում ենք, որ այսօր որպես մենք եկեղեցու զավակներ, Աստված չէ տարբեր պաշտոններ ա տվել եկեղեցու մեջ տարբեր մարդկանց, որ այս հնազանդությունը լինի, եւ մենք էլ պետք է Քրիստոսով սովորենք հնազանդվել, սիրելիներ, հնազանդվել եւ ենթարկվել այդ կարգ ու կանոններին, ինչը որ շատ օգտակար եւ կարեւոր է այսօր մեր համար։ Առաքյալը շեշտելով հետաքրքիր բան է ասում։ Ասում է, ում որ կնշանակես, պետք է հետեւյալ հատկանիշներ ունենա։ Այս հատկանիշները մենք որ կարդում ենք, շատ-շատ կարևոր է։ Տեսնում ենք, թե եւ ներքին հատկանիշները ասում, եւ տեսանելի հատկանիշների մասին է խոսում առաքյալը։ Ուրեմն այդ ժամանակ, երբ որ եկեղեցու մեջ պետք է երեցներ կարգվեր, տեսնում ենք, որ միջավայրը ինչ տարօրինակ, ոնց որ կարդացինք, չէ՞, ասում է դրանք, ոնց որ չար գազաններ լինեն, ստախոսներ, դատարկապորտներ լինեն կրետացիները։ Ուրեմն այս չար դաժան իրավիճակի մեջ, հասարակության մեջ, տեսնում ենք, որ Աստված ինչ է անում, լույս է իջեցնում եւ հիմնում է եկեղեցիներ այդ հասարակության մեջ, եւ շեշտում է, որ այդ ղեկավարները, եկեղեցու այդ անդամները ինչ հատկանիշներով ապրեն, որ այդ խավարի մեջ ճշմարիտ լույս լինեն։ Ենթադրենք, օրինակ, այստեղ ինչ է ասում, ասում է, թող թեկնածուն լինի անբասիր, չէ՞, մաքուր լինի, ժուշկալ լինի, չէ՞։ Ուրեմն տեսնում ենք, որ այդ ժամանակ անմաքրություններ շատ, ինչ այստեղ շեշտում է, դրա հակառակը պատկերացրեք հասարակության մեջ ինչ քաոս է եղել, սիրելիներ, որ հենց առաքյալը շեշտում է, որ այդ տեսակ հատկանիշներով մարդ ընտրեք, որ ինքը բարի վկայված լինի, ոչ մեկ չկարողանա անբաստանել իրա։ Հիմա այսօր նույնը մերն է, սիրելիներ, այսօրվա 2019 թվական մեր հասարակությունը քիչ թե շատ, ասենք հլը տենց գազան չի, չգիտեմ ինչ չի, ենթադրենք, բայց Աստված մեզ ընտրել, կանչել է այսօր մեր երկրի մեջ, մեր ընտանիքների մեջ, որտեղ որ մեզ դրել է Աստված, մենք այդ տեսակ լուսատու ջահերը պետք է լինենք, ըստ այս Աստծո խոսքի ասած հատկանիշների, ամեն մեկս մեր կյանքը պետք է ձգտենք փոխել, սիրելիներ, որ մենք աշխարհի կողմից պարտություն չկրենք։ Եթե ես նեղություններ եմ ունենում Աստծո խոսքը պահելով, Աստծո հրամանը կատարելով, Հիսուսը ինձ ասում է, ուրախացի ու ցնցա, իմ անվան համար դու հալածվում ես, դու ուրախացի, բայց եթե ես Աստծո խոսքը չպահեմ, իրա պատվիրաններով չապրեմ, այսպես ասած իմ խելքի պատճառով, իմ սխալի պատճառով մարդիկ ինձ կշտամբեն, անբաստանեն եւ այլն, էդի մեղքը իմնա, ոչ մեկի վրա ես չեմ կարա այդ բանը բարդեմ, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված, երբ որ կոչ է անում, որ մենք սովորենք հնազանդվել, սովորենք այս տեսակ հատկանիշները մեր կյանքի մեջ շատացնենք, այդ առաքինությունները ավելի, չէ՞, ոնց որ այսօր էլ կարդացինք, չէ՞, այս առաքինությունները մեր մեջ զարգացնենք, փորձության ժամանակ, դժվարությունների ժամանակ մեզ սա մեծ պահող ուժ է դառնում։ Տեսնում ենք, որ այդ ժամանակ եկեղեցու մեջ առաքյալը շեշտում է, ասում է, ամուր կապված լինի վստահելի վարդապետությանը, որպեսի կարողանա առողջ վարդապետությամբ հորդորել, կշտամբել հակառակողներին։
Ուրեմն այսօր էլ մեր եկեղեցու մեջ, մեր մեջ մարդիկ կան, որոնք միշտ հակառակվում են ճշմարիտ վարդապետությանը։ Եվ առաքյալը կոչ անելով ասում է, նայեք, որ այդ մարդը այնպիսին լինի, որ կարողանա առողջ վարդապետությամբ և հորդորել, խրախուսել, որ ապրես, ճիշտ ես անում և այլն, չէ։ Եվ ինչ է ասում, ասում է և կշտամբել հակառակորդերի, կշտամբելը գիտեք, չէ, որ խոսքով լավ, սենց ժողովրդի լեզով ասած, մի լավը տենց տեղը դնի, հա, իրան, ինչու համար, ասում է, քանի որ բազմաթիվ անհնազան, դատարկախոս, խաբեբաներ կան մանավանդ հրեությունից դարձածների մեջ, որոնց բերանը պետք է փակել, նրանք ամբողջ տներն են քանդում, և շահամոլությունից մղված ուսուցանում են այնպիսի բաներ, ինչպիսին պետք է ուսուցանել։ Ուրեմն Աստված իր խոսքն ա տվել և ճշմարիտ վարդապետությունը, որ տեսնում ենք այդ ժամանակ մարդիկ էին հայտնվել եկեղեցու մեջ, անառողջ մտածողությամբ, վարդապետությամբ խոսքեր էին քարոզում, տարածում մարդկանց մեջ, որ գերի դարձնեն այդ մարդկանց։ Քրիստոսի ուսուցանած բաները փոխում էին այս մարդիկ։ Եվ առաքյալը ասում է, պատրաստ եղի, որ այդ մարդկանց դու կշտամբես, և հորդորես, և կշտամբես։ Այստեղ մի քիչ հետո էլ, երբ որ կարդում ենք, ասում է, որ դրա համար նրանց խստագույնս կշտամբիր, որպեսի առողջ լինեն հավատի մեջ։ Այսօր մենք ամեն մեկս որպես Աստծո զավակներ մենք եկել ենք, գնում ենք եկեղեցի կամ գալիս ենք աղոթքի, եղբարակցություն են գալի, մեր մեջ հարցեր ա լինում, և մեր ավակ քույրերը, եղբայրները, երբ որ մեր սխալի համար մեզ կանգնում, հանդիմանում են, մենք նեղանում ենք, որովհետև սա առաջին նշանն ա, որ այն մարդը, այն քրիստոնյան, ում որ մեղքը հանդիմանում են կամ սխալը ասում են, որ այդ մարդը ուղղվի, սիրուս դրտված են ասում, որ այդ մարդը ուղվի, բայց այդ մարդը նեղանում, ախրովում, սկսում է թշնամանալ, սկսում է ուրիշ ձև նայել, սա նշան է այդ մարդու համար, որ ինքը Աստծո խոսքից շեղվել է, շեղվել է նախ նրա համար, որ արդեն մեղք ա գործել, և երկրորդ, երբ որ Աստված իմ քրոջ, իմ եղբոր միջոցով ինձ հանդիմանում ա, որ ես թափ տամ ինձ, ոտքի կանգնեմ այդ ընկած վիճակից, ես փոխանակ անդրադարձ անեմ, ինչի է իմ քուրի, իմ եղբայր այս բանը ինձ ասում, հլը մի հատ քննեմ իմ կյանքը, տեսնեմ ես ընկած վիճակի մեջ եմ, թե չէ, ես փոխանակ ինձ նայեմ, ասում եմ, դու ինչ ես ինձ այդ բանը ասում, սկսում եմ խռովել, թե Աստծուս, թե այդ մարդուս, թե այդ խմբից, թե եկեղեցուց, և հեռանա։ Ո՞վ ա շահում էստեղ, չարը, ասում է, ահա, ինչ լավ ա, այս մեկին էլ կործանեցի։ Բայց առաքյալը այդ մարդկանց դրել ա մեր կողքը, այդ ձևի մարդկանց ա դրել եկեղեցու մեջ, որոնք պետք ա հսկեն, որոնք պետք ա ուշադիր լինեն, որ մենք չշեղվենք, մենք չընգնենք հավատի կյանքից։ Ուրեմն մենք այդ խոսքը, այդ հորդորը, այդ խիստ խոսքը, հա, մեր օգուտի համարը, մենք այս ձևով նայենք, մենք նայենք, որ Աստված այդ մարդու միջոցով խրատում է ինձ, և ես այդ խրատը ընդունեմ սիրով։ Դժվար է առաջի հայացքից ցանկացած խրատ սիրով ընդունելը, շատ դժվար է, ես իմ համար եմ ասում, ու վստահ եմ ձեր կյանքում էլ ա նույն բանը, շատ դժվար է, այտենց մեկին իր սխալը ասում ես, շատ դժվարությամբ ա ընդունում, հեշտ չի, ցավալի ա ճշմարտությունը լսել քո անձի վերաբերյալ կամ քո արածի վերաբերյալ, բայց մենք պետք ա այդ համարձակությունն ու խոնարհությունն ունենանք Աստծո առաջ, որ մեր գերագույն նպատակը լինի, Տեր, ես ուզում եմ քո կամքով ապրել, քո խոսքով ապրել, ուրեմն պետք ա պատրաստ լինենք ամեն, ասում ա, դյուրավ պաշարող մեղք մի կողմ թողեք, ու այդ հանդիմանությունները ընդունենք, որ կարողանանք այդ մեղքերից ազատվել։ Ուրեմն երբ որ մենք չենք ասում, երբ որ մենք չենք հորդորում, չենք խրատում, անառողջ մտնոլորտ ա լինում եկեղեցու մեջ։ Եվ մենք էլ որպես քույրեր, եղբայրներ, մեկս մեկի հանդեպ կեղծավոր ենք դառնում, ասում եմ, լավ, ես քրոջս մեղքը չասեմ, որ ինքն էլ իմ մեղքը չասի։ Այդ դրա համար առաքյալը ասում, այդ ղեկավարները, այդ մարդիկ, այդ քրիստոնյաները թողես հատկանիշներով լինեն, ամբասիր լինեն, ժուշկալ լինեն, առողջ վարդապետությանը կարճած լինեն, սա բոլորին ա վերաբերվում, մենակ եպիսկոպոսներին, երեցներին չի, Քրիստոսի եկեղեցու մեջ բոլորիս վերաբերվում այս խրատը, որ մենք կարողանանք առողջ լինել Աստծո առջև։ Ուրեմն երբ որ մեր կյանքի մեջ հանդիպում ենք տվյալ իրավիճակների, մենք հիշենք առաջինը, որ մենք աղոտ պետք է անենք,
Եվ ամեն մեկս պետք է նայենք մեր կյանքին, եւ ամեն մեկը սկսենք մեզանից, որ առողջանանք։ Ինչ օգուտ ինձ, երբ որ ես մատնացույց եմ անում իմ քրոջ, իմ եղբոր, այսինչ ծառայողի, այնինչ հոգևորականի սխալը, բայց դա ինձ չի ապահովագրում Աստծո առաջ, որ ես արդեն անկախ եմ եւ ազատ եմ իմ մեղքերից եւ Աստծուս չեմ դատվելու։ Աստված ասում է, ինչ գործ ունես դու իմ ծառայի հետ։ Դու քեզ նայ։ Ամեն մեկս մեզ նայ։ Ամեն մեկս մեր անձերով զբաղվենք, կարողանանք մեզ շտկել Աստծո առաջ, Աստծո լույսի առաջ կարողանանք մեզ մաքուր պահել, որպեսզի Տիրոջ օրհնությունը վայելեն։ Ուրեմն դժվարություններ, խնդիրներ ամեն ժամանակ լինելու է, սիրելի քույրեր, եղբայրներ, բայց այս դժվարությունների, խնդիրների մեջ Աստված մեկ կարևոր բան է մեզ այսօր ասում, որ ամեն մեկս ձգտենք այդ հատկանիշները մեր կյանքի մեջ զարգացնենք, որովհետև ինչքան օրերը տեսնում ենք չարանում են, ասում է, ով որ պղծվում է, թող պղծվի, ով որ սրբվում է, թող ավելի սրբանա։ Այդ հասարակության մեջ, այդ իրավիճակների մեջ լավագույն, ոնց ասեմ, քայլը, լավագույն կերպը մենք մեզ առողջացնելն է Աստծո զորությամբ եւ Աստծո օգնությամբ։ Սա շատ կարեւոր է։ Վերջի անգամ կարդա մեզ հատկանիշները, լտեսեք ինչքան հետաքրքիր բաներ է թվարկում։ Ասում է, թեկնածուն պետք է լինի անբասիր, մեկ կնոջ ամուսին, ունենա հավատացյալ որդիներ, ովքեր անառակության մեջ անբաստանված կամ անհնազանդ չլինեն։ Նայ կոչ է անում, որ լավ վկայված ընտանիք ունենան, լավ ընտանիքի մարդիկ լինեն, որովհետև եպիսկոպոսը որպես Աստծո տնտես պետք է լինի անբասիր, ոչ հանդուկն, ոչ բարկացող, ոչ անարգող, ոչ կռվազան, ոչ դրամաշորտ, այլ հյուրասեր, բարեսեր, խոհեմ, արդար, մաքուր, ժուշկալ, ամուր կապված իր սովորած վստահելի վարդապետությանը։ Նայեք, անառողջ հասարակության մեջ ինչքան փայլուն ադամանդ գանձ բան ա դնում Աստված, որ մենք անխոցելի լինենք։ Եվ այս խոսքերը, այս հրամանները պահելը մեր օգուտի համար է։ Երբ որ անառողջ վիճակի մեջ ինչքան վկայություններ կա, աշխատանքի միջավայր կլինի, փողոցում, հարևանների մեջ եւ այլն, երբ որ դու քեզ մաքուր ես պահում, մարդիկ ինչ են անում, կամ հանդիմանվում են, կամ սկսում են հետարքրվել, ես ոնց ես անում, դու ես այս մեղքը չգործիր, դու այսպիսին ես, իրանք էլ են ուզում այդպիսին դառնա, բայց մենք այդ լույսը լինենք, որ այդ մարդը տեսնի։ Եթե մենք էլ պիտի լինենք խափողներ, մենք էլ պիտի լինենք այդ մարդկանց նման անկազմակերպ, մենք էլ պետք է լինենք, չգիտեմ, այս աշխարհային հաճույքները մեր կյանքի մեջ գերագույն բանը դարձրած, ոչինչով չենք տարբերվի այդ մարդկանցից եւ Աստվածը այդտեղ չի փառավորվի։ Բայց այդ խավարի մեջ մի փոքր լույսը սկսում է ամբողջ թանձր խավարը լուսավորել։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, որ մենք կարողանանք որպես Աստծո զավակներ այսօր ամեն մեկս մեր կյանքերը քննենք, մանավանդ առջևում պահքն է մոտենում, գիտեք, այս շաբաթ բուն բարեկենդանից հետո սկսում է մեծ պահքը, եւ եւս մեկ լավ առիթ է մեզ, որ այս օրերի մեջ, այս պահքի օրերի մեջ մենք մեր անձնակնությամբ զբաղվենք, եւ ամեն մեկս մեզ շտկելով կշտկվի մեր ընտանիքներ, մեր երկիրներ, մեր եկեղեցիներ ու ամեն բան Աստծո կամքով իրա տեղը կընկնի, սիրելիներ։ Փոփոխությունը սկսում է ամեն մեկի սրտում եւ մտքում, ամեն մեկիս անհատապես Հիսուս Քրիստոսի հետ ժամանակ անցկացնելով, Աստծո հետ կենթանի հաղորդակցություն ունենալով սկսում է մեր կյանքերի փոփոխությունը։ Թող Տերը օրհնի, զորացնի, որ մենք կարողանանք Աստծո օգնությամբ, զորությամբ եւ առաջնորդությամբ դառնանք այն մարդիկ, այն ջահերը, որ այս խավար աշխարհի մեջ մեր լույսը իրոք թող փայլող լինի, սիրելիներ։ Տեր օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։